Es իշխանությանը ձայն տված հպարտ քաղաքացիները, երբ որ գնում ընտրում էին այս իշխանությանը, սրանով աշխարհին մեսիջ էին տալիս, որ իրենց համար իրականում Ղարաբաղի հարցը առաջնային խնդիր չէ, այսինքն այն կորուստները, որ ունեցանք, դա ներելի էր, դրա համար գնացին ձայն տվեցին այս իշխանությանը. Աշխարհը այսպես է ընկալում մեր ժողովրդի ընտրությունը, ոչ թե ընկալում է, այ գնացին, ընտրեցին, չգիտեմ, օրինակ, որ նախկինները հետ չգան եւ այլ եւ այլ։ Հիմա ասում են, դե եթե քո ժողովրդի համար այսքան կորուստներից հետո ուրեմն դու գալիս ես, մնում ես նորից իշխանության, այսինքն քո ժողովրդի համար այս կորուստները երկրորդական են, դու ստացել ես այդ քվեն, ուրեմն այն ինչ որ ստորագրել ես պետք է անես, մի բան էլ դեռ ավել։ Մենք փոխարենը ինչ ենք անում, երբ որ մենք մեր չարաբաստիկ իշխանություններն ասում են, թե բայց ոչ են գնա, ասենք Սև լճի 30%-ի համար կրվենք, ինչ որ սարի վրա ձյուն կա, ոչ են գնալու այդ սարի համար կրվենք, բայց փոխարենը ասում ենք, եկեք ռուսներ մեր սահմանները պաշտպանեք, հլը մի հատ էլ մատ ենք թափ տալիս, թե ռուսները չգան, ուրեմն ֆրանսիացիքին կդիմենք։ Իրենք ասում են, թե դուք չեք ձեր սահմանները պաշտպանում, մենք ինչ պետք է գանք պաշտպանենք։ Եվ այստեղ շատ կարևոր է նաև ՀԱՊԿ-ի մասը, Հայաստանը լինելով ՀԱՊԿ հիմնադիր պետություններից մեկը, այսօր ըստ էության չի ստանում այդ աջակցությունը ՀԱՊԿ-ից, այսինքն ու չի ստանում այն պատճառով, որովհետև ունենք իշխանություն, ով ունակ չէ գնալու եւ նույն ՀԱՊԿ-ի հետ այնպիսի ուրեմն բանակցություններ վարելու, որ ՀԱՊԿ-ն գա իր ուրեմն պարտավորությունները իրականացնի։ Այսօր փաստացի արդեն քանի ամիս է ադրբեջանական զորքերը գտնվում են անկախ ինքնիշխան Հայաստանի տարածքում եւ ուրեմն որևէ քայլ այս իշխանությունը չի ձեռնարկում, որպիսի շպրտենք ադրբեջանցիներին մեր տարածքից, այսինքն եթե դու չես պաշտպանում քո սահմանը, էլ չես կարողանում գնաս միջազգային, չգիտեմ, կառույցների, երկրներ այդ պայմանավորված, որ ստիպեն Ադրբեջանին դուրս գա քո սահմանից, բայց չես ուզում։ Կրկնում եմ, սա հետևանքն է նրա, որ մոտ 680,000 քաղաքացի գնաց եւ ձայն տվեց այն իշխանությանը, որի կառավարման օրոք Հայաստանը կորցրել է Արցախի 75%-ը, ստորագրել է կապիտուլյացիոն ակտ, ու հիմա թշնամին ասում է, ստորագրել է դեարի իրականացրու, մի բան էլ ավել պետք է անես։